Բարև ձեզ։ Իրավունք TV դաղավարում հյուրընկալել ենք գրող հրապարակախոս համահայկական ծնողական կոմիտեի հիմնադիր անդամ Լիա Ավետիսյանին։ Շնորհակալություն Տիկին Ավետիսյան հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը, եւ թույլ տվեք ինձ ինչ հարցազրույց նախ ձեզ շնորհավորել միամսյակի կապակցությամբ։ Շատ ապրես, շնորհակալ եմ։ Եվ սա դեռ ամենը չէ, մենք եւս մեկ անակնկալ ունենք ձեզ համար խմբագրության կողմից, ինձ այսպիսի առաքելությունը վերապահվել, որ պետք է ձեզ փոխանցեմ։ Պատվոգիր է տրվում գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանին Իրավունք թերթի կողմից Հայաստանի Հանրապետությունում լավագույն հրապարակախոս ճանաչվելու կապակցությամբ տարվա ընթացքում ակտիվ ստեղծագործական գործունեություն ծավալելու եւ ազգային ավանդական բարոյական արժեքների պաշտպանության համար։ Սա շատ թանկ է, շնորհակալ եմ։ Շատ գիտեք ինչ, ընդամենը կարելի ասել մի թերթ է, չէ, բայց մենք օրինակ Forbes-ից իմանում ենք աշխարհի հարուստ համար մեկ հարուստ մարդու մասին, Guardian-ից իմանում ենք առավել ազդեցիկ քաղաքագետի մասին, բայց թե ձեր թերթը, քանի որ ազգային գիծը, արդարության գիծը պահում է եւ տվել է ինձ այս գոչումը անցած տարվա, ինձ համար շատ թանկ է։ Սա ես կարող եմ ասեմ, որ երկրից պատվոգիրն է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն նաև ձեզ ձեր գործունեության համար։ Տիկին Ավետիսյան, քանի որ այսօր տոն է, հա, մեկնարկում է միամսյակը, հենց սկսենք այստեղից, մի տեսակ Կլարա Ցետկինյան դրամադրություններ կան, հա, այս մարտի 8-ի հետ կապված։ Ես օրինակ ավելի հակված եմ շնորհավորել կանանց ապրիլի 7-ին։ Դուք ինչ կասեք տոնի խորհրդի մասին։ Գիտեք ինչ, տոնին մենք սովոր ենք եւ սովետի ժամանակ ոչ էլ մտածում ենք, որ դա կարող է կապնված լինել Կլարա Ցետկինի հետ։ Կա ուրիշ վարկած կա, չէ՞, որ փետրվարի 23-ի նոր հին տոմարն է եւ այլն, եւ այլն։ Միևնույն է, կարևորն այն է, որ մայրը Հայաստանում միշտ մեծարվել է։ Եվ ես կարծում եմ, որ այս տոնը պետք է ուղված լինի այն կանանց, մեծարելու այն կանանց, որոնք վաստակ ունեն ազգի առջև այն բանով, որ զավակներ են մեծացրել, շատ զավակներ են մեծացրել, ուրիշներին մայրաբար են վերաբերվել, որ ինչպես մեր ուսուցչուհիները, դասախոսները, մանկապարտեզի աշխատողները, ամուլ կինը դեռ կին չի, կինը պետք է երեխաներ դաստիարակի, նույնիսկ եթե ինքը չի ունեցել, բայց խորթ մայրը, ինչպես հա, տեսեք, Վիսոցկու խորթ մայրը մեծացեց այդպիսի զավակ, որը հետո եկավ հայկական եկեղեցում կնքվեց, երբ որ մեծացավ։ Կամ Սերգեյ Դյագիլևը, հայտնի պարողը Ռուսաստանի, մայրը խորթ մայրը հայ էր։ Սթիվ Ջոբսի մայրը, որը վերցրել էր իր ծննդատնից, հայուհի էր, եւ շատ բանով Սթիվ Ջոբսի հանճարը հենվեց իր հայ քրագիտության վրա, որովհետեւ մինչեւ այդ դուք միգուցե չգիտենաք, շատ անհետաքրքիր նույն տեսակի տարեր էին, ինչպես Սթիվ Ջոբսի հայտնվելը, իսկ ինքը հենվելով մեր այբուբենի վրա մշակեց բազմաթիվ շրիֆտեր եւ դրանով նոր շունչ հաղորդեց ինքը ինտերնետին։ Մայրերի ձեռքից շատ բան է գալիս, իրանք են մարդուն մարդ դարձնում, եւ ամենակարևոր առաքելությունը տղամարդը երկրի սահմանն ապահում, հացաճարում, ընտանիքապահում, կնոջ մեջքին կանգնում, բայց մայրերը կերտում են երկրի ապագան, որովհետև փոքրուց մեծացնում են ապագա քաղաքացիներին, հայերին։ Տիկին Ավետիսյան, այս խորհուրդը մի տեսակ խեղվել է, հա, մեր օրերում, եւ այդ մայր իշխանության է վերափոխվում։ Հիմա, ինչպես գիտեք, այս միամսյակի շրջանակում այդ ֆեմինիստական շարժումներն են ակտիվանում, այսօր չի բացառվում, որ նորից ակցիաներ եւ այլն դինեն այդ ֆեմինիստական։ Ինչ կասեք այս սրա վերաբերյալ։ Դե կեղծը, կեղծը, դե կեղծարարներ են։ Հիմա կարելի ամեն ինչ կեղծել, շատ հեշտ է, հա, ֆոտոշոփ անել, մեկի գլուխը մյուսի մարմնի վրա կպցնել ու ասել, էս է սմարտներ։
ես վերջերս տենց խափնվեցի օրինակ ինտերնետում տեսա երկուսի նկարը կարծեցի որ իրականա Photoshop-ը հիմա նույնը կարելի ասել սրանց վերաբերյալ վերցրել են արդար մի մեծ արման օր որը իրավամբ սովետը ճիշտ էր արել որ սահմանել էր այդ տոնը բայց կեղծում են շոր են տալիս եթե մենք վերցնենք կանանց դերը քաղաքականության մեջ աշխարհի խիստ բացասական է եղել միշտ խիստ վերջի 30 տարվա մեջ եթե վերցնենք օրինակ Մարգարետ Թետչերը Իռլանդիան ուղղակի հեղեց արյան մեջ այնտեղի հանքափորները հացադուլ էին հայտարարել մարդիկ մահամերձ էին ոչ մի կոմպրոմիսի չգնաց մեռան սովից մեռան Անգլիայում ինքը այնտեղ ցածր դասարանների երեխաները անվճար սնունդ էին ստանում բոլոր դպրոցներում բոլոր երեխաները ինքը այդ սնունդը կտրեց Եվ իրան ասում էին Thatcher breakfast catcher։ Այսինքն Thatcher-ը բանը նախաճաշի գող։ Վերցրին Մարգարետ Օլբրայթը, որը ռմբակոծեց հարավսլավյան եւ բաժանեց երկիրը, բսկտեց կտորտանքների։ Վերցրին Կանդալիզա Ռայսին։ Որը Աֆղանիստանի եւ Իրաքի դահիճներ։ Վերցնենք Հիլերի Քլինտոնին, որը այդքան ուրախացավ, երբ որ ռմբակոծել տվեց Լիբիան եւ Կադաֆին տեսավ իր սմարթֆոնի մեջ ինչպես են սպանում։ Սա կնոջ բան չի։ Քաղաքականությունը կնոջ բան չի, թող աղջիկները իզուր չմխրճվեն այդ գործի մեջ։ Բայց այսօր մի տեսակ բոլորը ձգտում են, հա, այդ հավասարության, այդ գենդերային քարաբաստիկ օրենքների տրվում են։ Գիտեք, իմ կարծիքով աշխատանքի առաջի բաժանումը, ամենաառաջի բաժանումը այն է եղել, որ տղամարդը դրսի գործնա վերցրել, գինը տան գործը։ Ու դա էր առաջի բաժանումը, եւ տան տերը իշխանուհին կինն էր։ Տանը ճիշտ ասենք, տղամարդը հարցան ուծում դա տանը։ Այս խեղճ մարդը գալիս է, ի՞նչ սարքել է այդ ուտելու, ի՞նչ փռել է տեղապարկելու, ի՞նչ որ հարթուկել է այդ հագնելու։ Տանը կինը թակուհի է։ Եվ ինքը նորմալ կինը տունը դարձնում է սրբազան վայր, որովհետև իր տրամադրությունը, իր շնորհքը, իր աշխատասիրությունը իսկապես ամենախեղճ տունը դարձնում է բան պալատ։ Իսկ տղամարդը դուրսը։ Հիմա տղամարդը ամանալվանում կինը գնում է միտինգների։ Այդ նորմալ, դա։ Դա նորմալ չի։ Ու երեխաները ախր վերցնենք մեր մեծ բանաստեղծներին, հա։ Բոլորի մոտ անխթիր, սիրո մի չտեսնված տողեր անպայման նվիրված են մայրիկին։ Տերյանին վերցնենք, Չարենցին վերցնենք, Շիրազին վերցնենք։ Հիմա եւ որ ամենտեղ մոր համեստությունը, մոր քնքշությունն է նկարագրված։ Անդադար մայրիկ երգում են թաղման ժամանակ։ Դա մեծ արման մեծագույն գիզակետն է։ Տղամարդուն դա չի հասնում։ Տեսեք, խտրականությունն է։ Կանանց մեծարում են այն բանի համար, որ անդադար էր, որ մայր էր, սիրող էր։ Հիմա այս քիչ երեխեք այս ֆեմինիստուհիների ի՞նչ կհասկանան կյանքից։ Որ կինը պետք է խշխժան լինի, պետք է լաչար լինի, պետք է հայհոյի Facebook-ում կամ ամենուր, որ պետք է պարակտի աշխարհը երկու մասերի, որ պետք է նախապատվությունը տա աննորմալներին, նորմալները պետք է դառնան սուսուփուս եւ անձոր։
Ես կանայք եմ, չէ, երևի մեկում էիչ երեխաների տեր են, բա ինչ են սովորելու իրենց երեխեք, որ ես աշխարը փողի աշխարա, սորոսից ստանանք մենք էլ ավելի այլանդակ ենք մեր երկիրը, մեր ազգին նայենք վերից վար, ասենք թող հայը չկարծի, որ բացառիկ պատմության տերա, բա ոչ չկարծի, եթե այդպես է։ Կինավիտիսյան, դուք հիշատակեցիք Սորոսի անունը օրեր առաջ, հա, բաց հասարակություն հիմնադրամի գործադիր տնօրենը Ասուլիսով հանդես եկավ և մի կողմից հերքում էր, որ որևէ կերպ կապ ունեն Հայաստանյան իշխանապողության հետ, մյուս կողմից հիշեցնում, որ իրենք ֆինանսավորել են և այլն, ինչ կասեք այս ամենի մասի և ինչ է ուզում ի վերջո Սորոսը Հայաստանից։ Փոխոս, ես աշխարհի պատերազմները, ինչի համար են, ինչի համար են, ուրեմը քո տանը բան կա, որ գողը գալիս է, քո տունը ասում է, ես մտնեմ, բոլոր պատերազմները, անթիվ համար, միայն կողոպուտի համար են եղել, և եթե այս էկոնոմիկսի մեջ, արդեն բարապաշարնել է փոխվել և ռեսուրս ասելով նաև մարդկանց են հասկանում, Հայաստանի ռեսուրսը այու մեր ընդերքն է, մեր ջուրն է, բայց մեր երիտասարդությունը փայլուն, որին անվերջ այստեղից տանում են իբր թե սովորելու և կորցնում են այնտեղ, հետո էլ իրանք հայ մեկու մեջ են մնում, շատ քչերն են մնում, ես Սորոսի հարցազրույցն եմ նայել մի անգամ, իրան հարցրեցին, դուք ինչի համար եք այդ ձեր գործունեությունը ծավալում աշխարհում, մեկ ասեց փողի, բասմա այդքան արյուն եք թափում, այդքան ծավ եք պատճառում, ասեց դե ոչ ինչ, մա լինում ա, որ այդպես ա լինում, գիտեք ինչ, դա երևի մի քիչ էլ կապված մարդու աշխարհայացքի հետ, որը իր հավատքի հետ է կապված, կա հավատք, որը ասում է խիղճը, աներևույթ բան է, մենք տեսնում ենք, որտև աչք ունենք, լսում ենք, որովհետև ականջ ունենք, բայց խիղճը որտեղ ամարմնի վրա, չկա, չէ, ուրեմը խիղճն էլ չկա, այդ հավատքի տեր մարդիկ առավել ագրեսիվ են, և շատ հանգիստ մտնում են ցանկացած երկիր, հա, ես թվարկեցի, հա, այդ տիկնանց կառավարման ժամանակ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի ղեկավարելու ժամանակ, քանի երկիր են ոչնչացրել, Լիբիա այսօր չկա, Քարտեզի վրա գծված է, բայց այդպիսի պետականություն չկա, այն Կարթագենը, որ իրանք ասում էին պետք է տապալվի, հա, հին Հռոմում, նորից եկան տապալեցին, ինչի համար, որովհետև Լիբիան դուրս է գալիս մեջերկրական ծով և անջերպետն է Աֆրիկայի մայրցամաքի և Եվրոպայի, Կադաֆին իհարկե չէր թողնում այդ, իսկ երբ որ Լիբիան ոչնչացրեցին, ամբողջ այդ հսկայական հոսքը սկսվեց դեպի Եվրոպա, պաճառը հետևանքային կապը… Հերթը Հայաստանին է հասել։ Չէ, բոլորովին։ Բոլորովին, չէ, մենք… Կարողանենք դիմակայելի վերջո։ Չէ, մերը ուրիշ խնդիրա, մենք շատ հին թշնամի ունենք, որին ուղակի մենք խանգարում ենք նույնիսկ բարոյապես, մեր արկայությունը, աշխարում իրան ներվայնացնում է, որովհետև տեսակ ենք, որին իրանք չեն կարող հասնել, ինչքան էլ աղավաղում են մեր պատմությունը, ինչքան էլ գողություն են անուր մեր մշակույթի գործիչներին ցեփականաշնորում որպես ոչ մերը, միևնույն է, խանդ ասա, խանդ, բայց դա մի կողմից, բայց մյուս կողմից Հայաստանը շատ հարուստ երկիրը, մեզ հա մենք աղքատ ենք ապրում, բայց Հայաստանը հարուստը ամեն ինչով, թե ռեսուրսներով, թե մարդկանցով, ես գիտեք փոքրուց ֆրանսիական գրականությունը կարդալով երազում էի Փարիզում գնայի այդ ոչլի շուկան, այդպես է կոչվում, որտև այնտեղ հնություններ են վաճառվում, արդեն Թորնիկիս հետ գնացի առաջի անգամ, ես գնացի բան չկար այդեղ, բան չկար, իսկ մեր վերնիսաժը, որ մտնենք, ոչ մի բանից
մարդիկ ինչեր են սարքում, այդ ինչ նորքի տեր են մերոնք, թե կանայք, թե տղամարդիկ, դա կանենք այնտեղ նստած, որ ժամանակը չկործնեն, ասեղնագործություն են անում։ Կոփածո արվեստ, քարից սարքած, ամեն ինչից սարքած, և ֆանտազիան աշխատում, հայերը առանձնահատուկ են։ Ինչու է այսքան ժամանակ, հա, 15,000 տարվա պատմություն ունենք, միշտ այստեղ միայն հայերն են ապրել, ոչ մի խտրականություն չկամ, չէ, մենք շատ բարյացակամ ենք բոլոր ազգերի նկատմամբ, շատ հյուրասեր ենք, մինչև հիմա ես ինչքան արդեն 30 տարի է անցել, բոլորը ռուսերեն հասկանում են, խոսում են, պրոբլեմ չունենք, բայց հայ լինելը դժվար գործ է, շատ դժվար է, դու պետք է ահագին պարտականություններ կան, դու պետք է մաքրասեր լինես, աշխատասեր լինես, հյուրասեր լինես, ընկերասեր լինես, քո բնակարանում ոչ միայն պետք է մաքուր լինի, այլ համով ճաշի հոտ գա, հյուրը գա, դու միշտ գոնե սուրճ և հյուր կհյուրասիրես։ Բայց այս ամենը այսօր մեզ ասում են, որ պետք է ձեր փազատվել կաղապարներից, Բոլթոնի Մակարդակով է ասվում, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ նախկին արժեքներին վերադարձ չի լինելու, պետք է որդեգրել և ինտեգրվել հետհեղափոխական արժեքներին, ինչ հետհեղափոխական արժեքները որոնք են ձեր գնահատմամբ։ Չկա, դա արժեք չի, դա արժեք չի, մենք ոչ մի լավ բան ձեռք չբերեցինք ցավոք սրտի, իհարկե նախորդ իշխանությունը շատ էր կաղապարված, այլևս ունակ չէր լսելու մարդկանց, տեսնելու մարդկանց, թե ստեղծագործողները, թե գիտնականները ուղղակի թողված էին, այսպես անտերության մատնված էին, սրանք եկան, որ ինչ անեն, որ աննան Բելգիա Շվեյցարիայից դուրս չգա, ինչ արժեքներ, որ արժեքների մասին է խոսքը, այդ ես չեմ հասկանում, ես գիտեք, բանա, հայ կինը պետք է լինի պահպանող, որ պահածո ենք սարքում, որ վատ մթերքից չենք սարքում, պատուղները ընտրում, լավագույնից սարքում ենք, որ չէ բորբոսնի, չէ պթի և առողջությանը, բացի լավից ոչ մի բան չտա, ինչ որ մենք պահպանել ենք, մեր անցայրած իր պատմության ընթացքում, ուրեմն լավն էր, որ պահպանել ենք, վատը թող գնացել է, մաղվել է, հիմա եկել է մի մարդ, որ իսկի զաքս էլ չի գնացել կնոջ հետ, իսկի եկեղեցի էլ չի մտել պսակվելու համար, երեխաներին երևի որդեգրել է, ես չգիտեմ, եթե զաքսով չեն, ուրեմն որդեգրված են երեխաներ, և ինքը ասում է, ինչ որ անցել է, վատնա եկեք, Իրանից օրինակ վերցնենք, ումից վերցնենք օրինակ, այդ դասալիքներից վերցնենք օրինակ, որոնք բանակում չեն ծառայել, բայց նախարար են դարձել, ախ հետ գիտեք ինչ, ամեն իշխանություն պետք է օրինակ ծառայի, պետք է ասենք Բալիկ ջան լավ սովորի, որ ձեզ դու նախարար դառնաս, իրակ տեսնում են, որ կարելի է արևելագիտության ֆակուլտետը ավարտել զրո գիտելիքով լեզուների, իրավունք ունեմ ասելու, և դառնալ նախարար, բանակում չծառայել, դառնալ նախարար, խուլիգանություն անել, մնալ նախարար, սա հակամանկավարժական դասընթաց է, և ես կարծում եմ, որ երկար չի տևի, որտև չի կարող է երկար տևել, եթե ես երեխաները, ես ճահելները, հավաբուն սարքած չկան իրանց կյանքի ընթացքում, հիմա հսկայական տնտեսություն, այն էլ այդքան մասնատված խեղջ վիճակում, միևնույն է չեն կարող իրանք ղեկավարել, իրանք պատկերացում չունեն, բա գիտությունը և մշակույթը մեր ազգի մեջ միշտ եղել են իրար կողքի, այդպես են ստեղծվել և կրթել մեր միջնադարյան համալսարանները, հիմա եվ որ կրթության մշակույթի նախարարությունը վերացրել են,
ունենք գիտնական նախագահ։ Բայց ինքը չի ասում, ես ինչ եք անում։ Ինքը գիտնական է, չէ՞։ Չի ասում, դուք ո՞նց եք համարձակվում։ Ես կարծիքը կարծես թե ոչ մեկ չի էլ հարցնում։ Շատ կներեք, այդպես թվում է, այդ ինքը շոումեն է, ոչ։ Իր կարծիքը շատ է լավ հարցնում, ինքնա վավերագրում փաստաթղթերը։ Այ հիմա թմրանյութերի լիբերալիզացիայի օրինագիծը արդեն շրջանառության մեջ է դրված։ Շրջանառության մեջ է դրված։ Բայց չես ասում, ես ինչ եք անում։ Ես վաղը թռներից բերելու եմ Հայաստանում ապրեն։ Ո՞նց եք թույլ տալիս ձեզ այդպիսի օրենք։ Հայաստանի երեխեք հետ մարորն եմ ուտում, բա գետի դե չեք մտնում, իրանց վաղ ուզում եք թմրամոլ դարձնեք։ Ազատ ձեռներեցներին թույլատրելու են, որ նարկոտիկի բանով զբաղվեն, առևտրով զբաղվեն, գիտական և ուսումնական նպատակներով, գիտություն թողեցիք, կրթություն թողեցիք, կրթության նախարարը ասում է, միլիտարիզմի ոգին պետք է դուրս հանենք մենք մեր դասագրքերից, դպրոցների, հանեք միլիտարիզմի ոգին, մի հատ տեսեք հարևանների դասագրքերը, մի հատ կարդացեք, հետո մերից հանեք, կապույտ փուչիկներ բաժանեք երեխեքին, թողնենց գնան պատերազմի, երբ որ վաղը հարցամին։ Երկու պատերազմի մեջ ենք, մեկը ավելի թեժ, մյուսը տենց ուղակի սահմանն է փակել, բայց դա պատերազմն է։ Դասագրքերի մասին վերջերս պարզվեց, որ ադրբեջանական բովանդակությամբ դասագրքեր են հայտնվել հայկական դպրոցներում։ Չեմ զարմանում, շատ վաղուց են հայտնվում ուրիշ տեսակի դասագրքեր։ Արդեն մի քանի տարվա բան է դա։ Թուրքիայում հրատարակված գրքի հայատարր պատենը փոքր երեխաների գենդերային կրթության վերաբերյալ Արմենը հրատարակել էր Անտարեսին։ Աղջիկ տղա, երևի տեսել եք շապիկի վրա, աղջիկ տղա, փուճ ուր աղջիկ տղա կանգնած են, տրուսիկի մեջ են նայում։ Մեզ թվում է, որ թուրքը այստեղ չի, այստեղ է։ Գնացեք Բանգլադեշի շուկան, կտրեղենի ամբողջ այդ փողոցը թուրքեր են ախոսում։ Չեմ ասում, այն ոլորտները, որտեղ Հայաստանն էր համար մեկ արտադրողը, մեր գործարանները փակեցին, ջախջախեցին, մասնագետներին տարան փախցրեցին կամ ստեղ դարձան տաքսու վարորդ, իսկ շուկաները նվիրեցինք Թուրքին և Իսրայելին։ Քիմիական արտադրությունը Իսրայելինն է, տեքստիլ թեթև արդյունաբերությունը ընկավ Թուրքի ձեռքը, մի պետություն, որը 79 թվին Ասիայի ամենախեղճ և հետամնաց պետությունն էր, այդ ո՞նց եղավ այդ բումը ապրեց, ո՞ն հասվին։ Կին Ավետիսյան, դուք այն մտահորականներից մեկն էիք, ով դեռևս տարիներ առաջ էր զգուշացնում, հա, նույն Սորոսի մասին, այն վտանգների մասին, որոնք այսօր արդեն մեր մաշկի վրա ենք զգում, հիմա ինչ պետք է անել և ինչպես պետք է դիմակայել։ Գիտեք ինչ, ուղղակի յուրաքանչյուրը պետք է մի քիչ իր խղճի հետ հաշիվ նստի։ Ամեն պապա ու մամա, երբ որ ջահերները գալիս են ուրախ ուրախ թե փող ենք ստացում, այդ հարցն են, այ Բալիկ ջան, այդ փողը որտեղից, դու որ գնում ես վալանտյոր, ինչ ես անում որպես վալանտյոր, որ պետության շահն ես պաշտպանում։ Ես գտնում եմ, որ թող մի քիչ հացը քիչ լինի, թող ապրուստը ավելի նեղ լինի, որտեղ մի կյանքով չի սահմանափակվում ախր մեր աշխարհ գալը ու գնալը, այդպես չի, հոգին հավերժը, բա դուք ինչի եք վախված էր կյանքը պխտորում նախապես, ափսոս եք, հետո շատ քիչ են կարդում, նիրհումը, միտքը, հոգին, այս բամբասանքները սրան բրնեցին, սրան տարան, դապրոսի բերեցին, փող վերցրեցին, ինչ տարբերություն, դու հարևան մանիկից ես բամբասում, թե ես իշխանության մասին, միևնույն է դա բամբասանքը, վերցեք սե պարուշ սևը կարդացեք, էլ է, հիմա արդեն գիտեք 50 տարեկան մենք զառանցանքի մեջ ապրող մարդիկ ենք շուտով տեսնելու, որտև չկարդալը
միշտ բերում է մանկամտության, հիշողությունն է ավիրվում, ջահել մարդիկ գալիս են, եթե խոսում են, այդ ոնց էր տիկին Ավետիսյան, դուք ասեք, ինչի պետք է ասեմ, ամոթը, բայց սա վարժանք է ուզում, չէ, նույնքան, որքան ձեռքը, դե ձեռքդ կապի մի տարի հետո բաց թող, արդեն թուլակազմ է լինելու, նույնը ուղեղնա, չկարդացողը դառնում է հաշմանդամ, և հաշմանդամ նաև իր կյանքի վրա է դա ազդելու, որովհետև ինքը սխալ է կողմնորոշվելու, Facebook կարդալով մարդ չես դառնա, ու մարդ չես մնա, գիրքը անհրաժեշտ բան է, գեղարվեստական գրականությունը անհրաժեշտ բան է, որովհետև դու կարդալով վեբ պետք է հիշես բոլոր հերոսներին, բոլոր միջադեպերը, որ երբ որ այս հանգուցային կետին եկան, հասկանաս, ինչի այս բանը եղավ, ինչի այդ հետևանքը պատահեց։ Ես օրինակ ժամանակին, ջահել ժամանակը, սիրում էի դետեկտիվները, հրաշալի վարժանք էր մտքի։ Հետո գրեցի դետեկտիվ հայկական իրականության մասին։ Այն օրը մի հատ տղա կարդացել էր, եկել էր մոտս զրուցելու։ Բան չի հիշում, չի հիշում, ասում է, գիտեք ես մենք էլ 16 տարեկանում եմ գիրք կարդացել, մեղք ես այդ պատճառով։ Իդեպ, քանի որ անդրադարձակ գրքերին, հա, մշակույթի նախարարությունը նշել էր, որ ստարտափ ֆիլմերին են իրենք ֆինանսավորելու, արդյոք սա ամենագլխավոր ժանրն էր, որին պետք էր անդրադառնալ։ Ես կարծում եմ, մեր սերիալները ստարտափի սերիալներ են։ Սարսափ են, ես գիտեք ուղակի պուլտը բանը պտտելուց երբեմն աչքովս ընկնում է, ես առանց Մուննաթի ոչ մի բան չեմ տեսել մեր սերիալներում, Մուննաթով են իրար հետ խոսում, սիրուց խոսել, փողից խոսել, ինչից խոսել, Մուննաթ, բայց սա գիտեք բանա կամերտունը, չէ, հեռուստատեսությունը մագնետիկ ուժ ունի, մարդիկ վարակվում են, վարչապետն էլ արայով է խոսում ժողովրդի հետ, երեկը գրառում էր կատարել Facebook-ում, Արամ Վարդի, Արա, մենք միշտ էլ ասել ենք իրար, հա, մեր Տեր Աստվածը Արան էր, չէ, որպես այդպես էինք ճանաչում, Արա, ես վատ բան չեմ տեսնում դրան, թող հետ իր ամենավատ բանը լինի, հա, թող մնացածը լավ ավելի լավը լինեն, ինչ կա, բայց երբ որ իրար հետ Մուննաթով են խոսում, հեր ու տղա, մեր ու աղջիկ, մարդ ու կնի, քուր ու աղբեր, երկու սիրած, իա, Մուննաթս որն է, մենք միշտ եղել ենք այդքան բարի, այդքան հումորով խոսող, այդեղ հումոր չկա, ոնց որ բանի Չուկչայի գրած լինի, այդ հեղինակները այդ սցենարների, բաբշի գիրք կարդացած կան, զարգացում ունեն հայ են, թե չէ, զարմանալի բանա, ես հեռուստացույց չեմ նայում, չեմ սիրում, վերջերս մի հատ գիրք եմ սկսել, շատ կարևոր գիրքա մեր ազգի համար, Կիսատա մնացել, որտե մի քիչ հիասթափված եմ, որ ես նախորդը լավ չի վաճառվում, բոլորը շնորհավորում են, բայց չեն առնում խանութից, ես էլ գործադուլ հայտարարեցի, նստեցի ծածկոց շուղերով գործեցի։ Տիկին Ավետիսյան, հենց այստեղ խնդիր ունենք, չենք արթում գրքերը, հա, մտավորականների, բայց հենց գալիս է տեղը, ասում են, իսկ ուր են մտավորականները, ինչուց այն չեն բարձրացնում այս կամ այն խնդրի վերաբերյալ։ Դե դա բանաձևը, բանաձևը կիրառում են, շատ տենց բաներ կան։ Իսկ ուր են մեր մտավորականները, ինչու բոլորը չեն բարձրաձայնում, հա, ինչպես դուք զգուշացնում էիք այս մասին, դեռ տարիներ առաջ, ընդամենը կարելի է ականջալուր լինել, օրինակ։ Հա, բայց մտավորականը այլևս հարգանքի չի արժանանում, մենք ունենք էլիտա հասկացություն, էլիտայի մեջ մտնում են ծաղրացուները հիմնականում, քաղաքական կամ թատերական, շատ անգամ նույնանում են, հա, իվերջով, որոշ հանգույցային կետերում, իրանք են էլիտա, այսինքն էլիտան ինչն է, սերուցքն է, հա, հասարակության, մտավորական այլևս սերուցքի մեջ չի մտնում, մեզ հանել են դուս, կամ իրենք են մնացել դրսում գուցե, չէ, որոշումների առումով հանել են դուրս, ես լավ եմ հիշում, երբ որ Գարբաչով առաջի անգամ գնաց Ռեյգանի մոտ հյուր, հետը տարավ Սովետի ավանդույթով գրողներին, գիտնականներին, անվանի մարդկանց, որոնք ունեին վաստակ երկրի,
հանդեպ, ու Ռեգնա ասեց, այ դուք այսպեսի էլիտա եք բերել, իսկ մեր էլիտան, մեր բիզնեսմեններն են։ Ու այս ախվաղ Գորբաչովը գետինը մտավ, ինքը կարծեց ինքը սխալ է, նա ճիշտը, ու սկսեց փոխել, ու փոխեցին ամենուր, Սովետն էլ քանդվեց, Հայաստանն էլ նույն բանը արեց, միևնույն է, այսօր քսակը ավելի մեծ հարգանք ունի, քան խելքը, դա է պատը, այդ չափանիշները փոխել են, փոքր երեխային հարցնում ես, ինչ ես ուզում դառնալ, այլևս չես լսի, որ ուզում է գիտնական դառնալ, նա ուզում է բանկիր դառնա, ուզում է հյուրանոցի տեր դառնա, նու գոնե տաքսի սերվիսի տեր։ Ի վերջո ինչ է սպասվում այդ երկրին տիկին ավելի։ Լավ կլինի, լավ կլինի, որովհետև գիտեք ինչ, մենք երբ որ ասում ենք բանական մարդ, բանը, ես ինչքան մտածեցի, որոնեցի, բանը պրոյեկտն է, հիմա պրոյեկտը աշխարհի այնպիսին էր, որ մեր բանահյուսության մեջ պահպանվել է մի շատ կարևոր բանաձև, մեզնից սկսվել է, մեզնով կավարտվի, դրա համար մենք փորձելով պաշտպանել մեր երկիրը, մեր օջախները, մենք փաստորեն պաշտպանում ենք աշխարհը, և ուստի մեր վրա պատասխանատվությունը շատ բարձր է, և բազմիցս բացի պատմական դեպքերից ես համոզվել եմ, որ ուրիշ ժողովուրդներ էլ մեզ հետ մոտիկից ծանոթանալուց հետո այդպես են ասել, երբ որ գենդերի դեմ պայքարում էինք, Ֆինլանդիայից եկավ մի հատ իրավապաշտպան, որ առաջի անգամ էր Հայաստանում, իսկ ինքը փորձ ուներ, մենք խնդրեցինք, հրավիրեցինք, եկավ, մի հրաշալի տղա էր, Բյորկ կարծեմ ազգանունը, երեք-չորս օր այստեղ մնաց, վերջում ես իմ տանը սեղանեի դրե, հավաքվել էինք, ինքը ասեց, դուք պարտավոր եք ոչ միայն ձեր երկիրը պաշտպանել ես ԼԳԲՏ չարիքից, այլ աշխարհը, որովհետև այսպիսի ժողովուրդ աշխարհով մեկ չկա, իսկապես չկա, ոչ թե գլուխ ենք գովում, իսկապես չկա, և մեզնից սկսվել է, մեզնով կավարտվի, նշանակում է, որ եթե մեր վերջը տան, աշխարհի վերջը կգա, իսկ մենք այդ իրավունքը չունենք թույլ տալու, լավ կլինի, լավ կլինի, Աստված մեծ է, մենք էլ իր սիրելի զավակներն ենք, հենց այս լավ հետաքրքրությամբ էլ ձեզ ավարտենք, մեզ հետ շնորհակալություն, որ ես եմ շնորհակալ, հրաշալի բուրմունք ունի, ապրեք։